ցանկանում եմ գոհունակությամբ արձանագրել, որ վերջապես Հայաստանի կառավարությունը եւ իշխանությունը հիշեցին, որ Հայաստանում կա պետական սահմանի մասին օրենք, եւ Հայաստանի արտաքին սահմանը որոշվում է պետական սահմանի մասին օրենքով, ոչ թե վարչատարածքային բաժանման մասին օրենքով։ Իսկ այս օրենքը բավական հստակ է կարգավորում, պետական սահմանը տեղորոշվում է օրենքով եւ միջազգային պայմանագրերով։ Ես խնդրում եմ մեզ հանրությանը, հանձնաժողովին, պանոս Սարգսյան, ներկայացրեք պետական սահմանի մասին օրենքի այն դրույթը, որտեղ արձանագրված է բանավոր փոխմբռնման ձևով սահմանի տեղորոշում։ Այն հոդվածը, որտեղ գրված է GPS սարքերի միջոցով սահմանի հստակեցում։ Եվ եթե հնարավոր է, կարող եք արդյոք ասել վերջին 10 ամսվա, 11 ամսվա ընթացքում պետական սահմանի փաստացի փոփոխության գործընթացում, պետական սահմանի մասին օրենքի 28-րդ հոդվածի ժամանակներում արտաքին գործերի նախարարությունը ներգրաված եղել է, թե ոչ? Եթե այո, ապա ինչ ձևաչափով է արտաքին գործերի նախարարությունը ներգրաված եղել? Նորից հիշեցնեմ 3 հարցեր։ Առաջինը, բանավոր փոխմբռնում պետական սահմանի մասին օրենքում առկա է, թե ոչ? Այսինքն մեկը, սահմանակից պետության ղեկավարի հետ բանավոր փոխմբռնման արդյունքում GPS սարք, որպես այդպիսի սահմանի տեղորոշման համար այս օրենքում որևէ հոդվածում կա գրված, թե ոչ? Եվ երրորդը, արտաքին գործերի նախարարությունը տեղյակ եղել է մասնավորապես 20 թվականի դեկտեմբերի 16-ին արձակված հրամանի, որով հայկական զինված ուժերը դուրս են բերվել մոտ 20-ից 11 կիլոմետր դեպի Թիկունք, դուրս են բերվել ուղարկի մեր բնակցից։ Քտրապարոն Սարգսյան, շնորհակալություն հարցի համար, կարճ պատասխանեմ։ Դուք ինձ հարցնում եք, օրենքը նման բան կարգավորում է, թե ոչ, որքանով տեղյակ եմ, և տեղյակ եմ, որ դուք իրավաբան եք, ընդ որում, որքանով տեղյակ եմ, նաև ատենախոսություն պաշտպանած, գիտական աստիճան ունեցող, կարծում եմ այս հարցը դուք պատասխանը կարող էիք արդեն ստացած լինել այդ օրենքը ուսումնասիրելուց, իսկ մնացած պատասխանները, որպիսի համապարփակ ձեզ տեղեկատվություն տրամադրվի, խնդրեմ գրավոր դիմեք մի մասը ԱԳՆ-ին, մյուս մասը պաշտպանության նախարարությանը, մյուս մասն էլ դուք ավելի լավ վստահեմ տեղյակ եք օրենքի դրույթներից, վերընթերցեք կամ որևէ կերպով տեղեկացեք դրա մասին։ Արձագանք խնդրեմ։ Լավն է, պարոն Սարգսյան, իրականում շատ եմ լավ տեղյակ եմ, քաշ տեղյակ եմ, և արձանագրեմ, որ բանավոր փոխմբռնումով պետական սահման չի գծվում, GPS սարքը որպես սահմանագծման տեղորոշման միջոց օրենքով սահմանված չի, երկու բան է սահմանված ընդհանրապես, օրենքով և միջազգային պայմանագրերով, օրենքով այն ինչ տեղի ունեցել դեկտեմբերին և շարունակվում է մինչև այսօր, որևէ առանջություն չունի օրենքի հետ, օրենքը չի կարգավորում, չունենք ընկած միջազգային պայմանագիր սահմանակից պետության հետ, ում հետ, որ մենք պատրաստվում ենք սահմանագծում իրականացնել, ինչ էս պայն տեղի է ունենում փաստացի, մենք օրենքն ստանում ենք տեղեկություն, որ տեղի ունենում GPS սարքով, ասում են ադրբեջանական մեքենան անտենայով գալիս կանգնում է, ձեռքը միած սարքի, ասում է սահմանն էստեղ է, խելոք ասում ենք, դե որ ասում եք ուրեմն էստեղ է, չգիտեմ, պետք է ստուգվի, պետք է հաստատվի, համենայն դեպս գծով է գնում ամեն ինչ, նայում ենք քարտեզը, քարտեզով այդ Google Map-ով, ասենց ասած, գիծքը, որտեղ գրվում Ադրբեջանի եւ Հայաստանը, այդ գծով ինչ-որ բան է իրականացվում։ Մի բան է ձեզ հարցնեմ, եթե չկա հստակեցված միջազգային պայմանագիր, որով սահմանվում են Հայաստանի եւ հարևան պետության սահմանները, որն ենք համարում Հայաստանի պետական սահման, այնտեղ որտեղ կանգնած է հայ զինվորը, այն բնագիծը, որը գտնվում է Հայաստանի վերահսկողության տակ, թե պայմանական վերցնենք 1973 թվականի սովետական Հայաստանի սահմանը, օրինակ եմ ասում, կա 86, կարող ասեմ, չգիտեմ, ասենք 67, հիմա կա փաստացի սահման, որտեղ կանգնած է մեր զինվորը, դա մերն է, չէ, զիջել նշանակում է պայմանագրով հաստակեցնել, որից հետո հետ գալ, հիմա պայմանագիր չունենք, բայց հետ են գալիս, հետ են քաշվում համենայն դեպս, անընդհատ նահանջում ենք, հիմա ինչով ա դա կարգավորված, որ ակտով ա դա կարգավորվում, պայմանագիր չունենք, օրենքը չի կարգավորում, վերջը մեր տունն ա դա, չէ, մեր պետության սահմանն ա, ինչի համար ենք զիջում, դիմացը ինչ ենք ստանում, ինչ է, նա ինչ ա զիջում Ադրբեջանը, մենք հետ ենք քաշվում, լավ, դա շատ վատ ա, խի հարց։
պատասխան չեք էլ ուզում, եթե ուղղակի արձագանքելու համար ձեր խոսքը հնչեցնելու, դուք հնչեցրեցիք արդեն։